medium darcuko ora aveli hetakkir media mag lavagun jamantsayin hartsake hayastanum aliki gortsenker Երբես սուրճ խմելու ճիշտ ժամանակը, սոված փորին այն չօգտագործելու 4 պատճառ։ Սուրճն ամենահայտնի ըմպելիքն է, որը տարածված է ամբողջ աշխարհում։ Մարդիկ այս ըմպելիքն օգտագործում են հազարամյակներ շարունակ, սակայն գիտնականները դեռ շարունակում են ուսումնասիրել այն։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ սոված փորին սուրճ խմելը խիստ վտանգավոր է։ Շատերը կարծում են, որ առավոտյան մի բաժակ բուրավետ սուրճն արթնանալու եւ աշխատանքային օրն սկսելու հիանալի միջոց է, սակայն դա շատ սխալ սովորություն է։ Սուրճն իհարկե էներգիա է հաղորդում, սակայն ոչ մի դեպքում չի կարելի խմել սոված փորին։ Ստամոքսաթեթու։ Մարդու ստամոքսում կա աղաթեթու, եւ շատ կարեւոր է, որ դրա քանակությունը լինի նորմայի սահմաններում։ Աղաթեթվի ցածր մակարդակի դեպքում սննդամթերքը լավ չի մարսվի։ Իսկ բարձր մակարդակի դեպքում այն կսկսի քայքայել ստամոքսի պատերը, խոցային հիվանդություն։ Սոված փորին սուրճ խմելը միայն էլ ավելի է վատացնում իրավիճակը, քանի որ այն նպաստում է աղաթեթվի մակարդակի բարձրացմանը, ինչը նշանակում է, որ մի բաժակ սուրճ խմելուց առաջ հարկավոր է գոնե մի փոքր սնվել։ Անհանգստության զգացում։ Դատարկ ստամոքսին էներգետիկ ըմպելիք խմելու դեպքում մարդը նվազեցնում է օրգանիզմի սերոտոնին արտադրելու կարողությունը։ Իսկ սերոտոնինը երջանկության եւ հանգստության հորմոնն է։ Եթե գլխուղեղը չի կարողանում կարգավորել այդ հորմոնի ճիշտ արտադրությունը, ապա անհանգստությունն ու դեպրեսիան անպակաս կլինեն։ Բացի այդ, սուրճը խթանում է կորտիզոլի եւ ադրենալինի մակարդակը, որոնցից առաջինը ճնշում է, նաեւ առաջացնում է նյարդայնության զգացում ու թուլություն։ Ջրազրկում։ Սոված փորին սուրճ խմելու հետևանքով մեծանում է օրգանիզմից արտազատվող հեղուկի քանակը։ Մարդիկ ավելի շատ են քրտնում եւ միզում։ Նման տհաճ հետևանքներից խուսափելու համար հարկավոր է սովորություն դարձնել սուրճի ամեն բաժակից հետո մի բաժակ ջուր խմել։ Ախորժակի կորուստ։ Առավոտյան սուրճ խմող մարդիկ գրեթե երբեք առավոտյան չեն նախաճաշում, քանի որ սուրճը ճնշում է ախորժակը։ Սա է պատճառը, որ գոյություն ունեն նույնիսկ սրճային դիետաներ։ Չնայած որ սա նիհարելու բավական արդյունավետ միջոց է, բոլոր մարդիկ էլ ունեն նախաճաշի կարիք, եւ դրանից հրաժարվելով նրանք երբեք չեն նիհարի։ Երբ է պետք սուրճ խմել։ Գիտնականները նշում են, որ սուրճի առաջին բաժակի համար լավագույն ժամանակը օրվա առաջին կեսն է, ժամը 10-ին։ Եթե մինչև այդ ժամը համբերելը շատ դժվար է, հարկավոր է նախ նախաճաշել եւ միայն դրանից հետո սուրճ խմել։